Հենց այսպես էլ սկսվում են Սուրենավանում առավոտները։ Աննան երկի ուսուցչուհի է, Երևան աշխատանքի հասնելու համար ստիպված է մի քանի երթուղային փոխել։ Սակայն գյուղում միակ խնդիրը երթուղայինը չէ, Տիկին Արաքսյան երկար տարիների բուժքույր է, ինչպես ինքն է նշում, մի ամբողջ կյանք է անցկացրել այստեղ։ Դրական փոփոխությունները չէին խանգարի։ Արդեն երկար ժամանակ է խմելու ջուր շաբաթը 1 կամ 2 օր են ունենում։ 4 թորնիկներին և ընտանիքին հազիվ է բավարարում։ Չեն կարող անել ոչ մի բան, ցանենք, որտեղ շաբաթը մի անգամ ջուր տան 50 աստիճան ջերմաստիճանը ոչ կմնա։ Փողամասերը չենք այդքան մշակում, ծառեր ենք դրել, որպեսզի շատ, ասենք, այդ ջրի խնդիրը չլինի։ Մեկ էլ կուզեի մի հատ հարց բարձրացնել, տրանսպորտի հարցը։ Երևան Երասխավան ենք ունեցել երկար տարիներ։ Մարդիկ երթևեկել են, գնացել են, բոլոր հարցերը լուծել են, եկել են։ Հիմա չունենք։ Պիտի գնանք Արարատ, Արարատից գնանք։ Այս վերջի 2 տարին չի եղել, բայց դրա շատ երկար տարիներ ունեցել ենք շատ։ Սուրենավանում նոր գաղափարների պակաս չկա։ Շանթը գտել է իր այգին թռչուններից պաշտպանելու միջոցը։ Բարձրախոսով վայրի կենդանիների ձայները տարածում, որին հարևաններն արդեն սովորել են։ Մի քանի բան եմ հորինել, ինտերնետից նայել եմ, սարք պատրաստել եմ, ոսկի շշերով բան, չի օգնում։ Մենակ սա է, որ խոսքի մի քիչ ճիշտ է, կարող է հարևանները մի թեթև խանգարում էլա, բայց հաճելի ձեներ ենք ձայնագրում, որպեսզի կարողանանք պայքարենք ծտերի դեմ։ Դժվար է սահմանին մոտ ապրելը։ Գյուղից սահման ընդամենը մի քանի կիլոմետր է։ Բնակիչների խոսքով կրակոցների պատճառով մտադիր չեն իրենց հողն ու ջուրը լքել։ Մենք Երասխավանից 7 կիլոմետր, 8 կիլոմետր հեռավորության վրա ենք, իրանք ավելի մոտիկ, բայց դե ոնց ասեմ, արդեն սովորել ենք, ոչ մի բան չի վախաստում։ Մենք 88 թվից այս ամեն ինչի մեջ ենք, ոչ մի անգամ չենք թողել մեր հողերը, մեր տները։ Անդորա լինում, լսվում է, Երեկոյան է լսվում, պարզ լսվում է։ Դե հիմա այնպեսի զենքերով են կրակում, որ արդեն ուրիշ է հիմա, այս ժամանակների զենքերը տարբերվում է։ Ծանոթանալով գյուղացիների խնդիրներին, փորձեցինք պարզաբանում ստանալ գյուղի վարչական ղեկավարից, սակայն նա չցանկացավ խոսել գյուղի մասին, նշելով, որ ընդդիմադիր լրատվամիջոցներին հարցազրույց չի տալիս։ Անտեսելով խնդիրները, մարդիկ ապրում ու արարում են Սուրենավանում։ Փոքրիկ Արփին պատրաստվում է գնալ թավջութակի իր առաջին քննությանը։ Մայրիկը հիշում է Արփիի պատասխանը, թե ինչու ընտրեց թավջութակ։ Այն ոչ թե մեկ, այլ մի քանի գործիքի հնչողություն ունի։ Քննությունից առաջ գնահատողներն էլ հենց մենք եղանք։ Զարուհի Սահակյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն Այսօր, Արարատ։